Տերտերն ու տվարածը։ Մի տվարած ալեմ, մը լավ սյուրուն կնիկա ունենամ։ Տերտերի աչկը էդ կնգյա վրայ ալեմ։ Ինչ քան էդ կնիկը տիով ճյուրնակինը, էդ տերտերը տրան խոսքնա գցեմ։ Մի օր էլ մարդին ասմա, էդ մերաս տերտերը զահլե ստանմա, ինչ քան ճյուրը քնալիս տենմա, շամպես տակից գլխից հաչմա ու ավել պակաս պեներ ասմ։ Տվարածը ասմա, դու տրան կանչի տուն, ըտիան կքինան կյոմա։ Դու կովը կգթես, տերտերին կասես, դու կյոմը քիրի, միչևը ես կովը կթեմ, բրծնեմ, նոր քինանք իրեր հետ կմտնենք տեղաշորը։ Հենց վեր կովը կգթես, կբրծնես, կասես, ըստիկած միչևը կաթը տանեմ, տղվարեմ։ Դու կաթը կպիրես տուն, ես կկյամ, կյոմի շեմքը կհազեմ, ղլմղալ կանեմ։ Դու հետը թաքուն մի պուլիկ մածուն կպիրես կյոմը։ Ֆերթը կտանես, այն ղոլի բուրջը կկապես ու տերտերին կասես, դու ֆերթը դեռ։ Ես ես մածունը տեղ-տեղ կսեմ շորերիդ։ Վեր հրցնի ասի, «Էդ ի՞նչ հալել»։ Կասես, «Հեր ինչը ծնելա, հիլ չի անեմ մեր անեմ»։ Պիրել եմ բելքյամ, կովի տակին մեր անեմ։ Թե հու չէ, վեր քեզ ստիտենա կսպանի։ Մսլեհատ են անեմ մարդու կնիկ ու քինեմեն։ Էքսը էդ հարսը քինեմա ճյուրը, էլ էդ տերտերը պտահամա, ասմա, «Օրշնյալ, եպ կարան կարմիր թշերիցդ համբուրեմ»։ Ասմա, «Տեր հայր, էսօր քեզ կսպասեմ»։ Ասմա, «Այ օրխնվես դու»։ «Սաթը ինչ վախտ»։ Ասմա, «Հենց հմի ստիկած, ճյուրիցը կյամ իրար հետ քինանք»։ Տերտերը ստիճան պայապահամ, միջև էդ հարսը ճյուրիցը կյալիսա ու իրար հետ կյալիս են տուն։ Ասմա, «Տերտեր ջան, դու քինամտի կյոմը, ես կյամ կովը կթեմ»։ Դու էլ կյոմը քիրի, մլուլ արա միջևը իմ պրծնիլը, ու իրար հետ կքինանք, տեղը պեց կանենք, կմտնենք մեջը։ Դա վեր տեղ ասմա, տերտերը ուրխութենիցը քիչ համանն պարկյա, ասմա, «Օրշնյալ, կյոմ քիրիլ չէ, միջև անգամ կանեմ լվացքդ, միջև թողնես, մտնեմ ծոցդ»։ Տեհանք իրար հետ գալիս են տուն, տերտերը կյոմնա քիրեմ, էդ հարսն էլ կովնա կթեմ։ Կաթ տանմա տուն, տերտերն էլ կյովը քիրել, թրիքը դյուսա ածել, դրա ճամփ են ապահը։ Մհելտենմա էդ կնգյա մարդի ծեննա գալի։ Կնգյա վրա բղբղալով գալի սա ու դեպա կյոմի դուրը։ Կնիկը էլ փեշի տակին մի պիճուր պուլիկ մածուն, թաքուն-թաքուն մտնմա կյոմը, ասմա, «Տերտեր ջան, լեղարա, դու լես քո աստոցը, արի սուտի ֆերտյար, մտի կովի տակը, ես էլ էդ մածիցը տեղ-տեղ կսեմ շորերիդ, վերկյա ասիլ դեմ, էն չալ հերինջը ծնելա, հիլ չի անն ֆերթը ծծի, մեծ կովը տակնեմ գցե բելքյան մի քիչ մայա առնի»։ «Դե լեղարա տերտեր ջան, թե չէ էդ կտաղացը վեր քեզ ստիտենա, երկուսս էլ հում-հում կուտի»։ «Դա հենց տեռացի միննա, որ էլ աստոց հեռու տանի, ինձ օր ու գյանք չի տալի»։ Սա վեր տեղ ասմա, տերտերի լղին ճաքմա։ «Էլ ինչ դիանիլ, ուրիշ ճար չկա»։ Ուզած չուզած տեհե անը մտնմա կովի տակը։ Էդ կնիկնա, պուլկի մածունը շուրա տալի տերտերի միջքին, ճկատին, կողքերքին, չորս ղոլիցը տերան մածնով լմաթմա։ Շինումա մի չլպտուրիկ ֆերթ։ Մեհել մարդը իշուն ստալով մտնմա կյոմը, ասմա, «Աղջի, էդ ինչ ես շինը մեզ քան վաղտը տեղ, աղանջող»։ Դեղաստի վխվխիլով ասմա, «Հեչ, ինչ կա, էն չալ ֆերթը ծնելա, ֆերթին մոտ չի տալի, ուզմեմ մեծ կովի տակին մի քիչ կաթն ու տցնեմ»։ Ասմա ու մի ղոլիսն էլ կրաց հաստերտերի պիլոնը, քանի վեր գիդաս լավ մածնոտմա, մթամ թե պտուկնա ֆերթի բեռնը մտնեմ։ Դա վեր տհենց հանամ, մարդ ասմա, «Աղջի, ղորդ ես ասմ, բախի չես վաղասել, էդ հերինջը են քան ինչ չրչարելա, են քան յավազատա ալել, վեր կրաց էլ չեմ տրա հախիցը կյամ»։ «Վեր թմեմ կերել, վեր ծնի, ֆերթին դեմ իրան տեղակ մի լավ թակիլ»։ Ասմա, «Ամարդ, հուշաշվել չես, ես քյորպա ֆերթին վենց դես թակիլ»։ Ասմա, «Ես տրա քյորպա տրունչ են ու ենը, ինձ դաղելա, հոգիս հանելա, ենքան ետնեմ վազեմ տվել յոր միշեմ լել»։ Ասմա ու պետը կաշը, «Մին, էրկու, իրեք, տուր թե կտաս, ես տերտերին ենքանա թակըմ»։ Վերտյա անջաղ-անջաղ ըտիան փախչմա ճարթված, փշրված շորերը ալամատ ընգինմա տուն։ Կնիկը ասմա, «Տերտեր, ես ինչ պենա, ես ինչ հալել»։ Ասմա, «Օրշնյալ, էլ մի հրցնի, ֆորտ տեռնալ փորձեցի,
բայց անիցյալ մարդկանց կողմից այնքան ծեցվեցի, որ հազիվ անիցյալների ձեռից գլուխս ազատեցի։